Չնայած արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամկետն արդեն հայտարարվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից, սակայն ուշագրավ է, որ նրա իշխանությունը կարծես թե ցանկություն չունի փոխել ընտրական օրենսգիրքը։ Եվ սա այն դեպքում, երբ 2018 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններից առաջ նրանք բարձրագոչ հայտարարություններ էին անում, թե պետք է փոխել հանրապետական կուսակցության և Սերժ Սարգսյանի համար գրված և կարված ընտրական օրենսգիրքը։ Համադրության բանի մասին խոսում ենք։ Սա ընդամենը Սերժ Սարգսյանի հակով կարած կոստյումա, հիմա այս օրենքների մասով։ Ասենք ամեն օրինակ ու տանում են ասում շեֆը հակի կոստյումը, տենանք ոնց է, ասում է թե այս վառատնիկի ծերը ոնց որ մի քիչ սուր է, ստեղ թող, միած սենց կարը կլոր տարիք, ու գալիս է, հա։ Ժողովրդի պաշտերի ձերնի պրիզնել, սիրուն պուպուշ դեսպանն է Մեծ Բրիտանիայի, որ բերել են, որ սենց ժպտուն, լավատեսորը, էդ էլ ժողովրդին նվերն է, որ այս արանքում սենց սղացնելով են, մյուս հարցերը լուծեն։ Սակայն հիմա, երբ առջևում կրկին պետք է ընտրությունն է լինեն, Փաշինյանը մոռացել է իր նախկին մտադրությունների մասին։ Ընտրական օրենսգրքով առաջին հերթին պետք է փոխվել ռեյտինգային համակարգը։ Փաշինյանի խոսքով հենց այս համակարգի շնորհիվ էին նախկին իշխանությունները կարողանում վերարտադրվել, քանի որ օգտագործում էին գործարարների հեղինակությունների ռեսուրսները և հենց անձանց շնորհիվ ձայներ բերում, այլ ոչ թե գաղափարների։ Սակայն կարծես թե Փաշինյանի սրտով է այսպիսի ընտրակարգը և նա ևս որոշել է նոր ընտրությունները կազմակերպել օգտագործելով հենց այդ ռեսուրսները։ Իսկ 2018 թվականին ընտրական օրենսգրքին դեմ էր քվեարկել հանրապետական կուսակցությունը և ռենտիգային համակարգը չէր փոխվել։ 3-2-1 քվեարկություն։ Կոմ, ձեր կոմն էլ հետը, 62, դեմ 2, ձեր ընպահ չկա, որոշումը չի ընդունվել։ Դրանից անմիջապես հետո ուղիղ եթեր էր մտել Նիկոլ Փաշինյանը, ասելով, թե ազգային ժողովը տապալել է քվեարկությունը, սակայն միևնույն է, ընտրությունները կկայանան։ Տապալվեցին ընտրական օրենսգրքում կառավարության առաջարկած փոփոխությունները։ Ընդ որում, հարկ եմ համարում նշել, որ առաջարկվող փոփոխությունները ընտրական օրենսգիրքը առավել ժողովրդավարական դարձնելու նպատակում էր և ընտրական օրենսգիրքը ավելի պարզ և հասկանալի դարձնելու նպատակ ուներ և ժողովրդի ընտրությունը հեշտացնելու խնդիր ուներ։ Բայց ես ուզում եմ ասել հետևյալը, որ ըստ էության, եթե անգամ արտահերթ խորհրդարանական ընտրությունները տեղի ունենան գործող ընտրական օրենսգրքով, դա միևնույնն է որևէ բան չի փոխում։ Բայց հիմա 2.5 տարի անց իշխող թիմը մոռացել է իր խոստման մասին և չի բացառվում ընտրությունների գնան հին օրենսգրքով, չնայած նորը արդեն պատրաստ է։